Սցենարիստ և պրոդյուսեր Դիանա Գրիգորյանը նշել էր, որ այս օրերին գրվում են «Կույրաշխարհ» սերիալի չափազանց հետաքրքիր սերիաները։ «Կույրաշխարհ» սերիալում թեև այս օրերին էլ տեղի են ունենում շատ հետաքրքիր իրադարձություններ, ու հեռուստադիտողներին պահում են լարված էկրաններից այն կողմ, սակայն սպասվում են էլ ավելի հետաքրքիր սերիաներ։ Կարելի է ենթադրել, որ շատ շուտով արդեն հեռուստասերիալ մուտք է գործելու Անուշը, ում այդքան սպասում եք բոլորը։ Անուշի կերպարը շատ բան կփոխի հեռուստասերիալում, կփոխվի թե Ավետի, թե Ռոզայի, թե մյուսների կյանքը։ Նշենք, որ այս պահին ամենաշատ քննարկվող զույգը դա Վլադ Դիանա զույգն է։ Դիանան ու Վլադը կարծես թե հասկացան, որ իրար հետ կարող են երջանիկ լինել, ու իրականում սիրում են միմյանց։ Մենք դեռ օրեր առաջ էինք հայտնել այս մասին, որ Դիանան ու Վլադը միասին են լինելու։ Բաժանորդագրվեք, որպեսզի բաց չթողնեք նմանատիպ հետաքրքիր մանրամասները։ Դիանան ու Վլադը շուտով գնալու են պաշտոնական ժամադրության։ Այդ ժամադրության կադրից դուրս տեսարանները կգտնեք այս տեսանյութում։ Կարենի ու Ռոզայի հարաբերություններն ավելի են վատանում, նրանք սկսում են վիճել, սակայն պարզիցել պարզ է, որ սիրում են միմյանց ու անպայման կհաշտվեն, սակայն դա երկար կտևի։ Ինչպես հայտնել էինք մեր հետևորդներին, Ռոզայի ու Դավիթի հարաբերությունները ավելի կզարգանան։ Այս ամենին կնպաստի այն փաստը, որ Դավիթը տեսել է Արմինային ու Կարենին միասին։ Գրեք մեկնաբանություններում, թե ինչ զարգացումներ եք ուզում տեսնել առաջիկայում, ու անպայման բաժանորդագրվեք, մենք ներկայացնում ենք բացառիկ մանրամասները։ Որոշել եմ այսօր ռում տուր անել մեր մանկատան սենյակներով, մեր հնչյունային ռեժիսորը Գևորգ, ուր ես գնում? Ես գնամ Քրիստին դիմավորել, էլի չի կան պարկինգ անի։ Ես ինչ ես անում? Ինքը տան տերն ա։ Պրիվետ, Վանյա։ Տանտերը չի էլի, տունը Վարնիկ ձյաձյային ա, ուղղակի ինքն ա հիմա այստեղ մնում։ Դիանա։ Աջան։ Տոմսեր ունեմ։ Գևորգ Մկրտչյանի, բայց հակառակ պահի ճիշտ է։ Մենակ դու չունես, մենք էլ ունենք, մենք էլ ունենք։ Գիտի, դու չունես տոմս։ Դեռ չունի։ Ես ինձ մի հարի կտակտիվատ է համար գնել եմ տոմս։ Ռում տուրը շարունակ, ռում տուր չի էլ ընդհանրապես, ուղղակի ինչ-որ վլոգ եմ վարում, ես էլ չգիտեմ։ Դա ուրեմն ասեմ եմ էլ նոր եկան, կարծես թե քեզ դիմավորես, շուտ եկա։ Մտեք կոնցե առեք։ Վայ, ամբողջ ծորի կոտոմսերի մասին ասաց։ Հիմա բացում ենք դուրը, տեսնանք թե ինչ է կատարվում դրսում։ Այստեղ դեռ ոչ ոք չկա, բայց նայեք ինչ լավ գործի վրա են մերոնք։ Ես կնեմ շոմքի, արդեն կեղտոտում ու նսարոշից գույն։ Չէ, այդեղ ասել պլաշատկա, նարեկասի։ Դարմացի։ Ոխ։ Կտամ ինչու ոչ։ Տեսնակ։ Ռոզ։ Իմ հետևորդները պահանջել էին։ Ոհ, ես ինձ շատ չնի հարես, կան կիչնի կոնայի տասնի հարանի։ Եթե ապահում Ռոզան մարդում առոչով։ Գևորգին ու Քրիստին չեք կարող տեսնել, որովհետև իրանք ոնց որ թե գնացել են, բայց դեռ նկարահանումներն են ու վերադառնալու նիշելով, չէ՞ Դիանա։ Գալու են։ Տեսնելով։ Չէ, գնացել են, գալու են։ Հաստատ գնացել են, բայց վերադառնալու ակնկալիքով։ Լադ, ինձ համար էս էսպես գեղեցկացել կոստյումով։ Կարի ինչ կարամ այսպես նստեմ, կոշիկները կարամ այսպես նստեմ։ Ուրախ ես։ Շատ։ Ես էլ։ Դասի ժամանակ հենց նստենք ու մենակով է, որ մենակով պատմում ես բան։ Դե այտենց ես կոնկրետ ասենք հայ ժամանակակից գրողներից այտենց առանձնապես ծանոթ չեմ, բայց Նարինե Աբգարյան երեխեն դասանում եւ մեծերն էլ կանգնած զրույցն ա։ Ոնց եք ժողովուրդ, պատասխանեք այս հարցին Դիանային, ինքն էլ ինչ փոխանցի։ Նաև եկել ենք ձեզ ասենք, որպեսզի այսօր 21:30-ին բաց չթողնեք «Կույրաշխարհ» հեռուստասերիալի ինտրիգային սերիան։
Շնորհակալություն։ Համահովել է քույր աշխար հերստանովելի մեր գեղեցկուհի գրիմյորը։ Գիտին։ Եվ իմը, եվ իմը, եվ իմը։ Եվ աննայինն է, բոլորինս, դե։ Բացնավարապես իմը։ Բարև։ Բարև։ Եկել եմ ասեմ հույսը տին վրա չդնես։ Բա ինչի էր այդքան երկացնում։ Դու երկել գիտես։ Հա։ Դե իրան երկացնում։ Հիմա էլ քեզ կսիրա արդեն։ Ես ընկեր ունեմ, նշանված աղջիկ եմ, ես ինչ կապ ունի, որ մատանի չունենք։ Հա, ոչինչ։ Ես նշանվել եմ, արդեն չէ։ Կներեք։ Բահարան չի կտեղա շարշվի, պրիվետ աղբերս։ Женщина, твое место на кухне. Հենց մենք որոշում ենք նկարվել, մեզ կանչում են։ Գնացինք, գալիս ենք, գալիս ենք։ Մեզ կանչում են։ Ամենահրաշալի պահը, երբ մենք ավարտում ենք նկարահանումը։ Շնորհակալություն մեր թիմին։ Ինչի՞ չեք խոսում։ Ինչ խոսանք, դու խոսում ես։ Լալ է։ Շնորհակալություն։ Ո՞նց չի լինի ում։ Ինչ եք ասում։ Մեր խմբին ոչ մեկ չի գալիս։ Ո՞նց ենք խոսալներս չի գալի։ Լավ, ո՞նց ենք։ Դե ինչ, արդեն մեր նկարահանումները մի քանի ժամը ինչ սկսվել են, իսկ ես եկել եմ ձեզ հիշեցնեմ, որ այսօր 21:30 բաց չենք թողնում Կույր աշխարհ հեռուստանովելի հերթական լարված սերիան։ Սիրում ենք ձեզ և աշխատում ենք ձեզ համար։ Ռոզա, այո, Ռոզան գիրքա կարդում։ Այո։ Ես էսպես լսում եմ, Ռոզաս կարդում է, ես լսում եմ, դիլեկտը ստացվում եմ Ռոզայի միջոցով։